Համաձայն եք Արամ Սարգսյանի հետ, որ նոր պատերազմ չսկսելու համար միայն շատ փող է պետք։ Արամ Սարգսյանի հետ։ Համաձայն եք։ Էդ ո՞վ է։ Վազգեն Սարգսյանի եղբայրը։ Ասում է փող է պետք։ Միայն շատ փող է պետք նոր պատերազմ չսկսելու համար։ Ես ճիշտ ասած այտենց բաներին չեմ կարողանում հասկանալ ինչ են ասում, էլի։ Համաձայն չեք այդ մտքի հետ։ Ես դա միտք չի։ Շատ փող է պետք, որ պատերազմ չսկսվի, հա։ Մեղա քեզ Աստված։ Ես չեմ կարող իմ բան ասել, ոչինչ չեմ կարող ասել, որտեվ ես Իսկ այդ փողը ինչի՞ պիտի ծառայի։ Դա չի ասում, ասում է, որ փող է պետք, շատ, շատ, շատ փող։ Ինչի, բայց ինչի համար։ Շատ է պետք, բայց ինչի համար։ Փողը ինչի համար է պետք։ Այդ բերդեր սարքելու, զենքեր գնելու։ Իսկ դրանք բոլորը բան են, ոնց որ զենքեր գնելու, որ պատերազմ չլինի, չէ՞։ Ինքը զենքի մասին չի ասում, ուղղակի ասում է նոր պատերազմ չսկսելու համար Այսինքն, եթե փող է պետք, շատ փող։ Ինչ, ռուբլի թե դոլար։ Դրա համար պիտի այդ խնդրով զբաղվող մարդիկ լինեն շատ խելոք, շատ հեռատես, որտեղ ժողովրդի բախտի հետ են խաղում։